Silva Kaputikyan, Խոսք իմ որդուն. Այս գարնան հետ, այս ծաղկունքի, այս թրջնակի, այս արվակի, հետ նայս երկի ու զարթոնքի, բացվեց լեզուն իմ մանկիկի, ու թոթովեց բար մի անգին, հայկյան լեզվից մեր սրբազան, ասես մասուն հաղորդության դիպավ մանկանս շրթունքին, լսիր որդիս, պատգամ որպես, սիրող քո մոր խոսքը սրտանց, այսօրվանից հանձնում եմ քեզ հայոց լեզուն հազարագանց, կտրել է նա հանց աստխալույս, երկինքները ժամանակի, շարաչել է խրովահույս, սլացքի հետ հայկյան նետի, ու Մեսրոպի սուր փանճարով, դարձել է գիր ու մագաղատ, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երթը մեր անաղարդ, նրանով է մրմնջացել հայ պանդուխտը վերքն իր սրտի, նրանով է որոտացել կրվի երքն իմ ժողովրդի, նրանով է մայրս ջահել ինձ օրորոց դրել մի օր, հիմա եկել քեզ է հասել նրա կարկաչը դարավոր, բաց շուրթերդ, խոսիր անգին, ժիր դայլայլիր իմ սիրասուն, թող մանկանա քո շուրթերին մեր ալեհեր հայոց լեզուն, պահիր նրան բարձր ու վճիտ Արարատի սուրբ ձյունի պես, պահիր նրան սրտիտ մոտիկ քո պապերի աջյունի պես, ու ոսոխի զարկիցը սև դու պաշտպանիր կրծքով նրան, ինչպես մորդ կպաշտպանես, թե սուր քաշեն մորդ վրան, ու տես որդիս ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս, թե մորդ անգամ մտքից թանես, քո մայր լեզուն չմոռանաս։